Ալեքսանդր Իսկանդարյանն Ադրբեջանում արտահերթ ընտրությունների անցկացումը ուղղակի չի կապում Ադրբեջանա-Ղարաբաղյան խնդրի հետ, համոզված է առանց Արցախի էլ Իլհամ Ալիևը բավական լուրջ գլխացավանք ունի։ Կարծում եմ, դա ավելի շատ ներքին խնդիրների հետ է կապված, նաև սոցիալական ու տնտեսական։ Նաև Ադրբեջանի իշխող վերնախավում կան տարաձայնություններ տարբեր կլանների միջև, մասնավորապես Փաշայևների և ոչ Փաշայևների միջև։ Հին էլիտան է դժգոհ, քանի որ աստիճանաբար հեռացվում է իշխանությունից։ Ամեն դեպքում դրանք ուղղակիորեն կապված չեն Արցախի հետ, բայց հակամարտությունը կարող են օգտագործել որպես գործիք ներքին խնդիրները լուծելու համար։ Սակայն Ադրբեջանում արտահերթ ընտրությունների անցկացման փաստը առաջնագծում ավելի զգույշ լինելու լուրջ ազդակ է համարում։ Ադրբեջանի վերնախավը մեկ անգամ չի ապացուցել, որ ներքին խնդիրները լուծելու ամենակարճ ճանապարհը իր համար այդ դժգոհությունները դեպի առաջնագիծ ուղղելն է։ Սպեցիալիստը знают, что в тот момент, когда в Азербайджане проходят политические события, сколько-нибудь крупные любые политические события, это сопровождается обычно. Մասնագետները լավ գիտեն, որ երբ Ադրբեջանում շատ թե քիչ ցանրակշիռ քաղաքական գործընթաց է սկսվում, այն որպես կանոն սահմաններում լարվածության որոշակի աճով է ուղեկցվում։ Խոսքը վերաբերում է եւ Արցախի հետ սահմանին, եւ Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Դա կարող է լինել որոշակի լարման միջադեպի կրակոցների կամ ասենք դիպուկահարների տեսքով։ Այդքանով հանդերձ 2018-ին Արցախյան ճակատում լուրջ բախումներ կանխատեսելու հիմքեր չի տեսնում, ամերիկյան հետախուզության կանխատեսումներն էլ նախորդ տարիների տեքստերից շատ չեն տարբերվում։ Я не вижу никаких причин, сколько-нибудь серьезных, которые могут привести к серьезному обострению. Ես ցանրակշիռ ոչ մի պատճառ չեմ տեսնում, որը կարող է լուրջ միջադեպերի տեղիք տալ, ավանդական խախտումներ կլինեն, կրակոցներ եւ այլն, բայց 2018-ին լուրջ բախումներ կանխատեսելու հիմքեր չկան։ Մինսկի խմբի հովանու ներքո հանդիպումները, քննարկումները կշարունակվեն հետաքննությունների մեխանիզմների ներդրման թեման, որը ապրիլյան պատերազմից հետո առաջին խնդիրներից մեկն է, ավելի շատ քաղաքական, քան տեխնիկական խնդիրի համարում քաղաքագետը։ Միջնորդները այսօր էլ գիտեն, թե ով է խախտումներ անում։ Հետաքննության մեխանիզմների տեղադրումով կամ դիտորդների թվի ավելացմամբ պարզապես ցույց են տալու, որ մտադիր են միջոցներ ձեռք առնել խախտողի նկատմամբ։ На самом деле людей, которые не понимают, откуда идет опасность эскалации, не существует. Իրականում մարդիկ, որ չգիտեն, թե վտանգը որտեղից է գալիս, գոյություն չունեն։ Հասկանալի է, որ եթե ադրբեջանցիները ընդհանրապես չկրակեն, ապա հայկական կողմերը լարվածությունը ավելացնելու, խախտումներ կատարելու առիթ չեն տա։ Պարզապես դրա կարիքը չունեն, այնպես որ այդ մշտադիտարկումները արվում են ոչ թե նրա համար, որ վերջապես իմանան այն, ինչը դեռ չգիտեն, այլ նրա համար, որ իջեցնեն լարվածության աճի հավանականությունը, իսկ դա Ադրբեջանի սրտով չէ, դրա համար Բաքուն դրան հակադրվում է։ Այս ամենի հաշվարկով էլ գնահատում է գործընթացը։ Это всё не про урегулирование конфликта, это про попытки понижения насилия։ Այս ամենը հակամարտության կարգավորում չէ, այլ ընդամենը ռիսկերի նվազեցում, դա կարող է արդյունք տալ։ Ամեն դեպքում նախորդ տարի տեսանք, որ լարվածության որոշակի նվազում կա։ Գուցե այս տարի էլ միջնորդների այդ ջանքերը արդյունք տան։ Կարծում եմ, այս պահին պետք չի դրանից ավելին ակնկալել Մինսկի խմբից։ Մինսկի խումբը այս պահին հակամարտության ոչ թե կարգավորմամբ, այլ կառավարմամբ է զբաղված։ 2018-ից ակնկալիքներն էլ այդ մակարդակում են։ Նորեր Հովստեփյան, Արտավազ Գրիգորյան, օր։